Ինձ համար շատ կարևոր է այս հանդիպումը։ Համահայկական խաղերը բնականաբար արդեն 7-րդ անգամ է անցկացվում եւ միշտ բարձրորակով եւ մեր թիմը, Երևանի թիմը գրեթե միշտ, հա, գրեթե միշտ առաջին տեղն է գրավել ընդհանուր մեդալներով։ Միշտ վստահ եք, հա, պարոն Վիրապյան, բայց ինչի՞ ինձ ասում գրեթե միշտ։ Դե պարոն Վիրապյանը Գյումրիից է, դրա համար եմ ասում։ Իհարկե հասկանում եմ, մենք բոլորս ենք հասկանում, որ համահայկական խաղերը դա ոչ միայն սպորտ է, եւ ավելի շատ ոչ թե սպորտ է, այլ մի միջավայր, որտեղ ամբողջ հայությունը, ամբողջ համայնքները աշխարհի տարբեր կետերից գալիս հավաքվում են միտեղ եւ սպորտի միջոցով իրար հետ շփվում։ Շատ հպարտ կլինի, որ այս անգամ էլ մենք առաջին տեղում լինենք։ Ուզում եմ իմանալ ուղղակի ներեւ մարզիչներից ցենց հարցնեմ, ընդհանուր մեր պատրաստվածությունը այս անգամ ոնց է, մենք շանսեր ունենք, որ միշտ այդ ասացինք սկզբից, գրեթե միշտ այլ լինի իրոք միշտ։ Ունենք, հա, պատրաստ ենք։ Իսկ մարզիկները ինչ կասեն, պատրաստ եք ժողով։ Ամենավարքյան ինքը անձամբ հիշարժան, որ ես բան